Բարև։ Բարև։ Այսօր դասի չէիր եկել։ Դե մտածեցի այդ Բելլայի իրավիճակից հետո դասարանում տարօրինակ vibe կլինի։ Դե էդ տենց շարունակվելու է, ինչքան պիտի բացակայես։ Շատ չէ, վաղը կգամ։ Լավ։ Իսկ ինչ կա Բելլայից, էլ իրան են մեղադրում։ Դե հա, բայց դե մենք հետն ենք, չենք թողում մենակ մնա։ Լավ է, որ դուք իրա կողքն եք, պաշտպանում եք։ Դե իրականում պաշտպանելը մի քիչ ճոխ է ասված։ Մենք ուղղակի կողքին ենք, վստահում ենք։ Չնայած Շաքեից մարդ պաշտպանելը մի քիչ բարդ է իրականում։ Պարզ է։ Կներես, Շաքեն ընկերուհիդ է, չէ՞։ Հա, ընկերուհիս է, բայց ես հարցում հետը համաձայն չեմ։ Դե դու Բելլային էլ չես ճանաչում։ Դե դա կապ չունի, ինձ թվում է ուրիշ ճանապարհով է այդ վիդեոն տնօրենի մոտ հասել, վստահ եմ։ Դժվար էլ իմանանք ոնց։ Գիտես, մինչև հիմա նենց անսովոր է, որ սենց փողոցում, խանութում կարամ իմ ընկերներին հանդիպել պատահական։ Ինչի՞։ Այնտեղ նենց չէր լինում։ Լինում էր, բայց շատ քիչ։ Ընդհանրապես շատ-շատ ուրախ եմ, որ վերջապես հետ ենք եկել Երևան։ Ամեն ինչն էի կարոտել, փողոցները, դպրոցը, մարդկանց։ Գիտես հեռու տեղից երկար ժամանակ հետո հետ գալու վատը ո՞րն է։ Ո՞րը։ Էն, որ երբ հետ ես գալիս, էլ ոչ մի բան նույնը չի։ Ամեն ինչ փոխված է լինում։ Մանավանդ մարդիկ։ Կարեն, դու չես փոխվել։ Հա ինչ, այդ ոչ մի բան չի նշանակում։ Էլի եմ ասում, չես փոխվել, նույն բարի ու լավ Կարենն ես մնացել։ Ամեն ինչ։